Իմ անունը Ռաֆիկ Գաբրելյան է։ Ես միանում եմ իմ ընկերների նախաձեռնությանը եւ անիմաստ եմ համարում պահպանել սեփական պարգևը, եթե ընկերներս հրաժարվում են, քանի որ մենք բոլոր գործողությունների ժամանակ միասին ենք եղել եւ այդ միասնականությունն է ինձ ստիպում, որպեսզի ես նույնպես հրաժարվեմ, ինչպես նշեցի, պարգևը պահպանել ուղղակի այս դեպքում անիմաստություն եմ համարում եւ միանում եմ իմ ընկերներին։ Սա իմ մեդալն է, որը ստացել եմ Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ։ Եվ վերադարձնում եմ պարգևը։ Շնորհակալություն։ Ավելացնում։ Ներողություն, իսկ որ մի փոքր է էլի բաց է։ Նկատի ունեք, որ դեմ եք նաև որտեղ ձեր հաղորդագրության մեջ կար ցեղասպանության ժխտման քաղաքականությանը, ոչ միայն Արցախի հարցում կամ Հայաստանի ինքնիշխան տարածքի հաշվին այս զիջումներին։ Ես համամիտ եմ բոլոր այն կարծիքների հետ, որոնք որ իմ ընկերները հնչեցրել են, ավելացնելու ոչինչ չունեմ։ Իսկ հավատում եք, որ հակառակորդի հետ հնարավոր է խաղաղ ապրել, որ տեսել եք էլի մարտի դաշտում, զգացել եք, թե ինչեր են արել կամ ինչպիսի ատելությամբ են մեր նկատմամբ լցված եղել, իրենց հետ հնարավոր է։ Գիտեք, ամեն կոնկրետ իրավիճակում, ամեն կոնկրետ իրավիճակ ունի իր գնահատականը, այսինքն պատմության մեջ կան դեպքեր, երբ որ ստացվել է խաղաղ համակեցությունը հայերի եւ թուրքերի կամ հայերի եւ ադրբեջանցիների միջեւ, բայց վերջին շրջանում չի ստացվում։